Թերևս սկսենք հենց Պուտինի այս հայտարարությունից, չեք կարծում, որ այն ավելի շատ քաղաքական է, որով էլ ավելի ընդգծվում է ռուսական դերակատարությունը։ Շնորհակալություն հրավերքի համար։ Ճիշտ եք, շատ մեծ մասամբ քաղաքական խնդիր է դա, քանի որ երբ որ խոսում ենք սովետական քարտեզների մասին, սովետական քարտեզները տարբեր քարտեզներ են, տարբեր տարիներին տարբեր տեսակի քարտեզներ ունենք այստեղ։ Ես մի քանի պարզ օրինակով կարող եմ ձեզ ցույց տալ, թե ներկա քարտեզն ինչ է Հայաստանի եւ ինչ է եղել 20-ական թվականներին նույն խորհրդային իշխանության ներքո։ Այս քարտեզը, որ դուք տեսնում եք, այստեղ նշված է Հայաստանի ներկա տարածքը, նրանք որ ըստ խորհրդային քարտեզների էլ գոյություն ունեն, իհարկե մանրակրկիտ քարտեզները զինվորական գաղտնիքներ են եւ հասանելի չեն բոլորին, բայց ինչ որ մեկը դրանք ամենը տեղադրել է ինտերնետում եւ կարելի է կայքի մեջ տեսնել դրանք, ընդհանրապես սա են այս քարտեզները։ Այսօրվա քարտեզը եթե նայեք, այստեղ ալ լճերը Ադրբեջանինն են, Կապանի օդակայանի մոտի տարածքը Ադրբեջանինն են, Շուրնուխը Ադրբեջանի սահմանի վրա է գտնվում եւ այլն։ Կներեք շատ փոքր հստակեցում այսօրվա ինչը նկատի ունեք, այսինքն խորհրդային շրջանի ամենավերջի քարտեզը 80-ականների վերջը 1988 թիվը գոյություն ունեցավ քարտեզները, դրանք են ցույց տալի, այդպես են ցույց տալի։ Բայց եկեք տեսեք, որ հենց իր սովետական շրջանի քարտեզը, երբ որ գնում ենք նայենք 1920-ական թվականների պատրաստած քարտեզի համար, բերը լրիվ ամբողջովին տարբեր բան է ցույց տալիս։ Սա այս քարտեզը ուրեմն խորհրդային միության սովետական մեծ հանրագիտարանի երրորդ հատորից է հանվել, որը հրատարակվել է 1926 թվականին։ Այստեղ ներկայացված է Հայաստանի քարտեզը։ Այստեղ եթե ուշադրություն դարձնեք, ալ լճերը Ադրբեջանի տարածքում չեն, Հայաստանի տարածքում են։ Արցվաշենը ընդհանրապես ամբողջ շրջանը Հայաստանի տարածքում է։ Ադրբեջանի տարածքում չի։ Այստեղ Կապանի օդակայանը ամբողջովին Հայաստանի տարածքում է։ Իսկ ամենակարևորը Լեռնային Ղարաբաղը կից է Հայաստանին։ Բաժանված է միայն Աղավնու գետով։ Սա խորհրդային միության քարտեզ է։ Եթե խորհրդային հանրագիտարանի մեջ քարտեզ է տպվում, ուրեմն պետականը իշխանությունները վավերացրել են այդ քարտեզը, իրականության այդպես էր այդ ժամանակ, այդպես էլ գծվել է։ Պարոն Գալչյան, եթե մենք համեմատում ենք ձեր նշած այս 1926 թվականի եւ 80-ականների վերջերի քարտեզը, զուտ տարածքի մակերեսի իմաստով Հայաստանի տարածքը տարբերվում է 26 թվականի քարտեզում եւ 88-ի։ Այո, այսինքն ավելի փոքրացած 1000 քանի 100 կիլոմետր փոքրացել է Հայաստանի տարածքը։ Միայն ալ լճերի տարածքը 240 կիլոմետր տրվել է Ադրբեջանի միակ այդտեղից։ Դրանից դեռ մոտենան գնանք լավել։ Եթե նայում եք այստեղ այս քարտեզին, այստեղ անկլավներ գոյություն չունեն։ Այսինքն Արցվաշենը Հայաստանի մեջ է, իսկ Ադրբեջանը անկլավ չունի Հայաստանի մեջ։ Անկլավները ստեղծվեցին 30-ական թվականներին։ Երեք անկլավները հետո են ձևավորվել։ Հետո են ձևավորվել եւ Արցվաշենը, որ Հայաստանինն էր, սկզբում Ադրբեջանը այդ տարածքը այն մասը, որ Արցվաշենը կապում էր Հայաստանին, գրավեց եւ այսպիսով դարձրեց անկլավ։ Այդ անկլավը գտնվում է ստրատեգիական ռազմավարական տեսակետից շատ անկարևոր մի շրջանում այդտեղ, որտեղ ոչ ճանապարհ կա, ոչ մի գոյություն չունի, պարզապես գյուղ է, որ տեղացիները զբաղվում են իրենց գյուղատնտեսությամբ։ Իսկ ադրբեջանական անկլավները, երբ որ տրվեցին հաջորդ քարտեզում, ուրեմն այն սրածից առաջ քարտեզում, երբ որ տրվեցին Ադրբեջանին, դրանք հիմնականում նստած են Հայաստանի մայրուղիների վրա։ Այսինքն ամենակարևոր ռազմավարական նշանակությունն ունեն։ Մեր հսկողությունը, այդ երկու մայրուղիների հսկողությունը տալիս են Ադրբեջանին։ Որ քարտեզի մասին է խոսում պարոն Պուտինը, 20-ական թվականների, թե 80-ական թվականների վերջինը, որտեղ իրար շատ մեծ տարբերություն ունեն։ Այդ արանքում ժամանակի դեռ մի քանի անգամ թարմացվել են քարտեզները, նաև որոշակի իրադարձությունների հետ կապված։ Այդ ձեր նշած անկլավների ձևավորումից հետո եւ այլ եւ այլ։ 20-ական թվականներին, 23 թվականին Ադրբեջանը հայտարարեց, որ իր արևմուտքում եւ Հայաստանի արևմիջև Զանգեզուրի շրջանում ստեղծելու է Կարմիր Քրդստան նահանգ,
որտեղ պիտի բնակվեն քուրդերը, որոնք խաշնարած են, ոչխար են պահում։ Բայց բավարար արոտավայրեր չլինե պատճառով աստիճանաբար տարբեր պայմաններում, տարբեր բանակցություններով, տարբեր պահանջներով Հայաստանից հատվածներ պոկեցին, որոնք արոտավայրեր էին, դաշտեր էին եղել, տրվեց Ադրբեջանին, որպեսզի հատկացնի Քուրդիստանին։ Այս շրջանների տարբերությունն է, այդ ժամանակ տարբերություններն է, որ 1040 կիլոմետր են, բայց եւ այնպես, երբ որ 1930 թվականին որոշվեց չեղարկել Կարմիր Ադրբեջանը, Կարմիր Քուրդիստանը ներողություն, այդ անգլավների համար, դրանց համար վերցված տարածքները հետ չտրվեցին Հայաստանին, մնացին Ադրբեջանին։ Ինչու՞ մեր իշխանությունները ժամանակին դրա մասին չխոսեցին, չբողոքեցին, մեզանից վերցրեք այս նպատակով, եթե նպատակը չեղարկվել է, ինչու՞ չեք վերադարձնում մեզ։ Դա հարցի առարկա չի։ Իսկ այսօրվա խորհրդային միության քարտեզները, որ մինչև 1988 թվականն էին, բոլորը տարածքները տալիս են Ադրբեջանին։ Իսկ 20-ական թվականների քարտեզը այդ տարածքները Ադրբեջանին չէին։ Անգարչյան, այսինքն երբ հղում է արվում խորհրդային միության քարտեզների վրա, տրամաբանական է, որ հղում է արվում վերջին շրջանի քարտեզների 80-ականների վերջի, որը մեղմ ասած մեզ համար շահեկան չէ։ Իսկ ինչու պիտի վերջինը լինի, ինչու պիտի սկզբնականը լինի, որ դեռ Հայաստանը երբ որ անկախացավ, դարձավ կոմունիստ, այն ժամանակվա քարտեզը չլինի, ինչու չպիտի լինի, պատճառն ինչ է։ Ես ձեզ ցույց տամ տարբերությունն ինչ է դրանց։ Այս քարտեզի վրա նշված է Հայաստանի Հանրապետությունը եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Կապույտով նշված այդ հողամասերը, տարածքները նրանք են, որ 20-ական, 30-ական թվականներին Հայաստանից վերցվեցին, տրվեցին Ադրբեջանին։ Պարզապես տրվեցին Ադրբեջանին, մեծ մասը Կարմիր Քրդստանի պատրվակով, իսկ որոշներն էլ ուրիշ պատրվակներով։ Օրինակ, այստեղ երբ որ Հայաստանը եւ Կապույտով հատվածները նրանք են, Կապույտովը նրանք են, որ Ադրբեջանը վերցրեց, փոխանցվել, այո։ Եթե կապույտը տարածք չլիներ, Հայաստանը միացած էր Արցախին, իսկ այստեղ 15 կիլոմետր ճանապարհ պիտի գնաս մինչև հասնես այնտեղ։ Մարտակերտի շրջանում տարածքներ են վերցրել, Մեղրիի շրջանում, Շուրնուխը մեր 20-ական թվականների քարտեզի վրա, այստեղ եթե նայեք, 27 թվականի հայերեն քարտեզ է, Շուրնուխը սահմանից 2 կիլոմետր դեպի ներս է գտնվում, Հայաստանի տարածքի մեջ է գտնվում, այսօր սահմանի վրա է։ Պարզ է, պարոն Գալստյան, ինչպես եք պատկերացնում սահմանազատման, սահմանագծման գործընթացը։ Ես նկատի ունեմ գործողությունների հերթականությունը, ընդհանրապես ժամանակահատվածը, որտեղ մարդիկ երբեմն շատ պարզ են պատկերացնում, եկան, չափեցին, գրեցին, գծեցին եւ վերջ, բայց հասկանալի է, որ դա տարիների եւ շատ տևական քրտնաջան, չգիտեմ, աշխատանքի արդյունք պետք է լինի այդ ամենը։ Այո, ճիշտ է, սահմանագծումը ինքը բավական դժվար խնդիր է։ Սահմանագծման համար պիտի երկու այդ հարևանները իրար նախապես իրար ճանաչեն պաշտոնապես որպես անկախ երկիր, հետո իրար հետ պիտի պայմանագիր ստորագրեն սահմանագծման համար։ Երբ որ սահմանագծման համար պայմանագիր է ստորագրում, նշանակում է, որ եղած սահմանները խնդրո առարկա են, պիտի վիճարկելի են որոշ տեղեր, պետք է փոխվեն։ Չի նշանակում, որ մենք ամբողջովին ընդունեցինք։ Եթե նույնիսկ սովետական սահմանները, ես կառաջարկեմ գնալ 20-ական թվականների սահմանների վրա, այդ սահմաններն էլ գոյություն ունեն, որը վավերացված են, բայց այդ սահմանագծերը Հայաստանում դրանց օրինակը չկա։ Դրանց օրինակ պահպանվում է Թբիլիսիում եւ Մոսկվայում։ Եվ մենք դրա օրինակները չունենք այդ քարտեզների, որ տեսնենք սահմանը ուր էր գրված։ Իսկ իմ ցույց տված այս երկու քարտեզները 26-27 թվականի հիմնված են այդ ժամանակվա այդ քարտեզների վրա։ Հետևաբար, եթե ուզենք մենք ասենք, որ մեր երկիրների սահմանն եք ուզում, պիտի գնանք 20-ական թվականներին։ Դրանից առավել Ադրբեջանն ասում է, իրենք ժառանգել են, իրանք ընդունում են նրանց նախնիները անկախ Ադրբեջանի Հանրապետությունն է, նրա սահմաններն են ճանաչում եւ ոչ թե խորհրդային Ադրբեջանի։ Շատ լավ։ Եթե նրա սահմաններն են իրենց տեսակետից ճանաչում, այդ ժամանակ Նախիջևանը Հայաստանի տարածքում էր։ Ամբողջ Նախիջևանը պետք է վերադարձվի Հայաստանին եւ պետք է նաեւ վերադարձվի Քաշաթաղի եւ Քարվաճարի մեկ մասը, որտեղ նրանք էլ Հայաստանի հսկողության տակ էին այդ ժամանակ։
Ինչպես է որ մեկ ոստից ընդունում է, որ իրենց սահմանները պետք է Ադրբեջանի առաջին հանրապետության սահմանները լինեն, մյուս կողմից չընդունում, որ Նախիջևանը եւ Ղարաբաղը իրենցը չեն։ Այն ժամանակ իրենք իրական իշխանությունը իրենց չէր։ Ղարաբաղի Արցախի շրջանը վիճելի տարածք էր համարվում ժամանակին, նույնիսկ այն ժամանակ իրենց տարածքի մեջ չէր։ Իսկ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև երբևէ սահմանագծում չի եղել։ Երբևէ։ Խորհրդային միությունն էլ ինչ որ գծել է, ինքնիշխան կենտրոնական Մոսկվան ինչպես որոշել է, այնպես գծել է սահմանը տվել է մեզ։ Եվ դրա համար էլ հավանաբար գաղտնիք էր պահվում, մինչև այսօր էլ գաղտնի են, մինչդեռ հասանելի են անուղղակի ինտերնետի ճանապարհով։ Բայց սահմանագծում, ինչպես ասում եք, երկար process է։ Պիտի այս հանձնախումբը որոշվելուց հետո կիլոմետր առ կիլոմետր, մետր առ մետր պիտի այդ ճանապարհը որոշել որտեղով, սահմանը որտեղով է անցնում։ Այսինքն եթե կողմերի քաղաքական համաձայնությունը կա, նաև ֆիզիկական գործընթացն է շատ բարդ է, ինչի վրա է սինվերում անել, տարիների աշխատանք է։ Բացի այդ, երբ որ զատումն է լինում, արդեն սահմանազատումը, որ վերում են սյուներ են տնկում որտեղ սահմանի վրա, սա արդեն երկրորդ խնդիրն է առաջանում այնտեղ։ Մետեղ է գիծը գծված, որ հնարավոր չի սահման գծելը։ Տան ներքին արդեն խոհանոց է, պիտի այս մասը մի քիչ առաջ գնանք, այս մասը հետ գնանք, որ կարողանանք սահման գծել այդտեղ։ Դե չէ հնարավոր չի։ Պարոն Գալուչյան, երբ խոսք է գնում նաև Ռուսաստանի նախագահի հիշատակած փողզիջումների մասին, այստեղ նախ պատկերացնում ենք, հա, անկլավները եւ գուցե այն հատվածները, այն փոքր հատվածները, որոնց իրական պատկանելիության մասին հասարակությունը հստակ պատկերացում չունի, որովհետեւ այդ փոքր քարտեզները, ինչպես դուք նշում եք, գաղտնի են պահվել։ Ինչ պետք է հասկանալ այդ փողզիջումների տակ։ Իմ տեսակետից փողզիջումները առաջի հերթին նշանակում են անկլավները, որ եթե մենք այդ գործ անենք, մենք այդ փողզիջումներ, եթե ընդունենք, որ անկլավը ադրբեջանական է լինի, հենց մնա ադրբեջանական, մեր մայրուղիները պիտի դադարեն աշխատելուց, գոնե երկու մայրուղի պիտի դադարի աշխատելուց, Պարսկաստանի եւ ընդհանրապես Հայաստանի հարավի հետ մեր ճանապարհը կկտրվի Տիգրանաշենի անկլավի պատճառով, որ նստած է մայրուղու վրա, իսկ մյուսն էլ Ղազախի ճանապարհը կկտրվի, նա էլ նստած է ուրիշ մայրուղու վրա, այնտեղի անկլավը։ Անկլավներն առաջնահերթ են, որ փողզիջում պետք է լինի, ես կարծում եմ մենք պատրաստ ենք, որ Արցվաշենը փոխանակենք մյուս 3 անկլավներին, մոտավորապես դրանց մակերեսը համարյա թե նույնն են։ Եթե 3 անկլավը մեկի հետ փոխանակվում է, մակերեսի տեսակետից համարյա նույնն է, այո, համարյա հավասար են։ Այդ մեկն է։ Մյուսը Ադրբեջանը յուրացրել է Հայաստանի տարածքից այս ընթացքում, քանի 1000-ից ավել քառակուսի կիլոմետր։ Դրա փոխարեն մենք ստացել ենք մի քանի գյուղ տարբեր տեղերում, Ադրբեջանում տարածքից գտնված, շատ քիչ են դրանց տարածքները։ Բայց եւ այնպես, եթե իրականում նույնիսկ վերադառնանք խորհրդային սահմաններին, վերջին խորհրդային սահմաններին, Ադրբեջանը այդ քայլերը, որ արել է այսօր արդեն ներս էր մտել Հայաստանի տարածքը, Սևլիճի շրջանը, Շորժայի մոտերը եւ այլն, դրանք բոլորը պիտի հետ քաշվեն իրեն։ Դա արդեն խորհրդային սահմանների վրա սա Հայաստանի տարածք էր։ Պարոն Գալուչյան, 44-օրյա պատերազմի հետևանքով կամ, չգիտեմ, արդյունքում ինչքանով է փոխվել Հայաստան-Ադրբեջան սահմանը։ Այն իհարկե ավելի երկար է դարձել եւ նախորդի համեմատ ինչ տարածության, ինչ երկարության մասին է խոսքը։ Գիտեք, սահմանը նույնն է մնացել, ինչ որ խորհրդային օրերին էր։ Միայն մայիսից սկսած, երբ որ Ադրբեջանը սկսեց առաջ խաղացում անել դեպի Սևլիճի շրջանում եւ Շորջայի շրջանում, այդ շրջաններն են, որ մենք մեր սահմանները փոխել են։ Թե չէ մնացորդը խորհրդային սահմաններն էր, որոնք մեր տեսակետից վիճարկելի են։ Ես նկատի ունեմ այն հատվածները, որտեղ այսօր պետք է սահման կառուցել, սահմանազատել, բայց անցած տարի, նախանցած տարի, այսինքն այդ 30 տարիների ընթացքում այդ խնդիրը չկար։ Ոչ թե 30 տարիների ընթացքում, այլ վերջին 1920 թվականից այս կողմ այդ խնդիրը չկար, որովհետև կոչվում էինք եղբայրական հանրապետություններ, այդտեղ սահման չէր գծվում։ Հետո երբ որ անկախություն եղավ, երկու երկրներ անկախացան, Հայաստանը այդ տարածքները գրավեց, նորից
հաշվում էր, որ մեր երկրի մաս են կազմում սահման չի գծվել, ամբողջ այդ տարածքի երկարությամբ քանի 100 կիլոմետր պետք է նոր սահման գծվի։ Մի քանի տեղեր մանր-մունր սյուներ տրված են, բայց շատ քիչ են դրանք, ամբողջ տարածքում պետք է գծվի, հսկայական աշխատանք է դա, քիչ չէ, տարիների աշխատանք է, որոնք պետք է քայլեն ամեն սահմանա գծողները գծիցը քաշելուց հետո սահմանազատողը պետք է քայլի ամբողջ տարածքը քայլի այդ հանձնախումբը եւ կետ-կետ որոշի որտեղ է գտնվում այդ սյուները։ Հիմա պարոն Գալչյան, ինչպեսին պետք է լինի սահմանը թշնամական երկրների պարագայում։ Ես նկատի ունեմ տեխնիկական պարամետրերը, չգիտեմ, կահավորում, միջսահմանային տարածքի չափ, ինչպեսին այն պետք է լինի։ Ընդհանրապես, եթե միջազգային ընդունված կարգն եք նայում, եթե խնդիրներ կան երկու երկրների մեջ եւ ուզում եք իրար առանձին պայեք, սահմանագծումից հետո քանի 100 մետր ամեն մեկ կողմից նեյտրալ չեզոք գոտի է համարվում, որ երկրորդական սահմանն էլ ավելի թեթև սահման դրում է այդ 200 մետր, 100 մետր մեկ կողմ, 100 մետր մյուս կողմի վրա, այսպիսով ավելի ապահով դարձնելով սահմանը, որ անընդանելի չլինի։ Թե չէ ուրիշ բան չկա, մենք համաձայնության խնդիր է դա, քանի ինչքան հեռավորության վրա ենք դնում այդ գիծը։ Որոշ տեղեր հնարավոր է անել, որոշ տեղեր հնարավոր չէ։ Եթե լայն գետ կա, ինչպես կարող ես 100 մետրի վրա երկրորդ սահման դնես, ուրեմն պետք է ավելի մեծացնես այդ տարածքը։ Կամ գետերի պարագայում հուները փոխվում են։ Գետերի պարագայում ջրային տարածքների դժվար անցանելի առհասարակ, չգիտեմ, բարձր սարերի, լեռների կամ անտառային հատվածների այդ դեպքերում սահմանը ինչպես է առհասարակ։ Սահմանը լեռների պայմաններում նշվում է գագաթներով, գագաթից դեպի հաջորդ լեռան գագաթ։ Եվ այդտեղ այդ սահմանը գծում մի քանի սյուն է տնկվում եւ մնացորդը մնում է սահմանապահներին, որոնք զետեղված են այդ հենակետերի իրենց դիտակետերում։ Պարոն Գալչյան, վերջերս ձեր բաց դասախոսություններից մեկի ժամանակ նշում եք, որ հանրության համար քարտեզը բոլորովին այլ եւ զինվորական քարտեզը բոլորովին այլ։ Ինչու է այդպես կազմվել այդ քարտեզը։ Ինչի համար։ Պարզ օրինակ կտամ, եթե Հայաստանի քարտեզը այսօրվա 2015 թվականի տպված Հայաստանի քարտեզը նայեք, կտեսնեք, որ Գորիսից Կապան գնացող ճանապարհը ամբողջովին Հայաստանի տարածքի ներսով է անցնում։ Մինչդեռ զինվորական նույն քարտեզի զինվորականը, եթե նայեք արդեն, որ գաղտնի շտաբի քարտեզն է, ցույց է տալիս, որ այդ հատված 8 անգամ մտնում է Ադրբեջան, դուրս է գալի այդ 40 կիլոմետրից, 50 կիլոմետրից, մոտավորապես 20 կիլոմետրից ավել Ադրբեջանի միջով է անցնում։ Բայց երբ վանից է դա այսպես եղել, դա է խնդիրը։ Աստիճանաբար այդ տարածքը տրվեց Ադրբեջանին, Շուրնուխի եւ նրա արևելյան տարածքը տրվեց Ադրբեջանին, իսկ ճանապարհը կառուցվել է 1950-ական թվականներին։ Ինչպես է կարող խորհրդային միության մի կենտրոնական ծրագրող մարմին ճանապարհը գծել մեր հանրապետությունից մյուսն անցնող, մեր անընդհատ գնում գալիս է, մեկից անցնում է, մյուսը հետ է գալիս։ Ինչու պետք է այդ գործ արվի։ Դա միտումնավոր չի արդյոք։ Ես կասեմ միտումնավոր է, ինչպես որ անկլավների տեղադրումն է միտումնավոր։ Արծվաշենը ոչ ռազմավարական տեղ, մյուս 3 անկլավները ռազմավարական տեղերում դրված Հայաստանի։ Պարոն Գալչյան, մենք միշտ խոսում ենք Ադրբեջանի այդ խնդրի մասին, բայց պատմությունից է նաև հայտնի է, որ որոշակի սահմանային խնդիրներ, սահմանագծման, սահմանազատման խնդիրներ մենք ժամանակի ընթացքում ունեցել ենք նաև մեր հյուսիսային հարևանի Վրաստանի հետ։ Հիմա այսօրվա դրությամբ բոլոր խնդիրները հարթված են, թե Վրաստանի հետ եւս ունենք խնդիրներ, ուղղակի Ադրբեջանի հետ խնդրի ֆոնի վրա դա չի երևում կարծես։ Վրաստանի հետ դեռ սահմանագծումը չի ավարտվել։ Պրոցեսի մեջ է, շարունակական են, դեռ շարունակվում է, խնդիրներ կան, խնդիրները որոշները լուծվում են, որոշները անկախ մնացել են, բայց դեռևս մանրամուտ խնդիրներ են, բայց լուրջ խնդիրներ չեն, քանի որ մենք պատերազմող երկրներ չենք իրար դեմ։ Մենք բարեկամ երկրներ ենք։ Մինչդեռ Ադրբեջանի հետ մենք պատերազմի մեջ ենք եղել։ Դա արդեն տարբեր խնդիր է։ Մեծ խնդիրը թշնամությունը, այն թշնամությունը, որ Ադրբեջանը քարոզում է իր ժողովրդի հանդեպ հայերի հանդեպ, սկսած դպրոցական տարիքի երեխաներից մինչև մեծերը բոլորը ասում են հայերը մարդասպաններ են, հայերը ադրբեջանցիներին առաջի երթին կուզեն մեջտեղից տանել, ոչնչացնել եւ այլն եւ այլն։
այդ խնդիրներ երբ որ կան, արդեն սահմանը ավելի կարևոր է դառնում։ Մենք ունենք խնդիրներ սահմանային խնդիրներ Թուրքիայի հետ։ Ժամանակին Կարսին պայմանագրի ժամանակ ըստ երևույթին անին որոշ տեղերում նշված է որպես Հայաստանի տարածք։ Մինչդեռ հետո Մոսկվայի պայմանագիրը որոշեց, որ դա պիտի տա Թուրքիային։ Սուրմալուն նույնպես հայկական տարածքեր տրվեց Թուրքիային։ Դա ժամանակին արվել է եւ այդ պայմանագրերը վավերական չեն, քանի որ չեն ստորագրված ընդունված անձանց կողմից եւ կառավարությունների կողմից։ Բայց դա ամբողջովին տարբեր խնդիր է։ Եվ վերջին հարցը, պարոն Գալչյան, տարիներ առաջ Ադրբեջանի туриզմի նախարարությունը հայտնի գիրք է հրատարակել, որի վրա աշխատել են հայտնի գիտնականներ, պատմաբաններ ադրբեջանցի, եւ այդ գրքում Հայաստանի գրեթե ամբողջ տարածքը ներկայացված է որպես արևմտյան Ադրբեջան, իսկ տարածքների անունները թուրքական կամ ադրբեջանական են ներկայացված, նաև բոլոր հուշակոթողները, հուշարձանները կամ գոնե դրանց մեծ մասը ներկայացված են որպես թուրքական կամ ադրբեջանական կամ գուցե ալբանական տաճարներ։ Ես մանրամասները չեմ հիշում, բայց բովանդակությունը այդպիսին է։ Եվ բավականին ազդեցություն ունի այդ գիրքը, մի քանի լեզուներով տպագրվել է, դուք այդ մասին խոսել եք, դրա համար հարցը ձեզ եմ ուղղում։ Այս ուղղությամբ ինչ որ աշխատանք ձեռնարկվում է իրականությունը ջրերես հանելու եւ այս ամենին դիմակայելու համար։ Ճիշտ ասած, ես երկու հրատարակություն ունեմ, երեք հրատարակություն ունեմ այդ հակասությունների համար մեր միջև գոյություն ունեցող, որոնց մեջ երկուսի մեջ ավելի մանրակրկիտ այդ մասին խոսել են, նույնիսկ քարտեզն եմ ցույց տվել այդ գրքի մեջ հրատարակված, որ Հայաստանի քարտեզն է։ 7 լեզուներով տպագրվել է, աշխատանքներ սփռվել են։ Այդ գրքերը 2007 թվականից սկսած տպագրվեցին 7 լեզուներով եւ աշխարհում միջազգային գուրքի ցուցահանդեսներում բոլոր անցնող դարձողին մեկ օրինակ տալիս էին ձեռքը։ Դա հսկայական գումար է ծախսվել այդ, քանի միլիոն դոլար է ծախսվել այդ գործի համար, բայց Ադրբեջանը այդ ծախսերն անում է, մենք նման ծախսեր մեջ չի հատկացնում նման աշխատությունների, բայց իմ աշխատությունների մեջ նստել եմ ամբողջ Հայաստանի տարածքը կոչվում է Օղուզ թուրքերի հայրենիք Արևմտյան Հայաստանը, Արևմտյան Ադրբեջանը, ուր այժմ գոյություն ունի Հայաստանը։ Ինքը այդպես է։ Իսկ ամբողջ բոլոր urartakanից սկսած մինչև ներկա վանքերն ու եկեղեցիներն ու ամրոցները, բոլորը թուրքական, թուրք ալբանական կամ թուրք քրիստոնյա թուրքերի հուշարձաններ են կոչվում։ Ամբողջ գիրքը։ Շնորհակալություն պարոն Գալչյան, հետաքրքիր զրույցի համար, հարգելի հեռուստադիտողներ, մեր հյուրը պատմաբան քարտեզագետ Ռուբեն Գալչյանն էր։